Բնականաբար, այս ամբողջ գործընթացի մեջ առաջնահերթությունը շարունակելու է մնալ մեր սկզբունքային դիրքորոշումը, բացառապես կառուցողական դաշտում մնալու եւ ծրագրային դրույթները, թեզերը ներկայացնելու, որովհետեւ ես, օրինակ, շատ եմ ցավում, բնականաբար վարչապետի լեքսիկոնին վերաբերող ձեր հարցին կանդրադառնամ, ես շատ եմ ցավում, որ այս ժամանակահատվածում, նախորդող մեկ շաբաթվա ընթացքում ես նույն իշխող կուսակցության կողմից որևէ բովանդակային քարոզարշավ չեմ տեսել եւ չեմ նկատել։ Բնականաբար, այս ամբողջ գործընթացը շարունակվում է բացառապես ցեխ շպրտելու, անձնական վիրավորանքների դաշտ բանավեճը, հեռակա բանավեճը տեղափոխելու, եւ դա վերաբերվում է ոչ միայն Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, Գագիկ Ծառուկյանին, այլ նաև ընդդիմադիր դաշտի այլ գործիչներին։ Քարոզչական մասով լինելու են բազմաթիվ անակնկալներ, բազմաթիվ հետաքրքիր նոր լուծումներ, որովհետև, ինչպես արդեն ասացի, քարոզչական թիմը այդ ուղղությամբ հսկայական եւ ահռելի աշխատանք է իրականացրել եւ շարունակում է իրականացնել, լինելու է տարբերվող քարոզարշավ, այսքանը վստահաբար կարող եմ ասել։ Ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի, օրերս Գագիկ Ծառուկյանի, նրա որդուն վերաբերող գնահատականներին եւ դիտարկումներին։ Ես կարծում եմ, որ Գագիկ Ծառուկյանը լավագույնս արդեն արձագանքել է Նիկոլ Փաշինյանի այդ արտահայտություններին, մասնավորապես ասելով, որ ինքը չի պատրաստվում իր կլասը գցել եւ այդ խոսույթով հանդես գալ։ Եւ նաեւ հղում անելով այն հանգամանքին, որ դեռևս 90-ական թվականներից իրականում բոլորը կհիշեն, որ եղել է չգրված կանոն, այսպես լուռ օրենք, որ անկախ քաղաքական տարաձայնություններից, անկախ առկա խնդիրներից քաղաքական ուժերի կամ առաջնորդների մեջ երբևէ քաղաքական բանավեճը քաղաքական ուժերի կամ ներկայացուցիչների կողմից չի տեղափոխվել անձնական դաշտ, չի տեղափոխվել ընտանիք։ Ի դեպ, նաև բոլորին շնորհավորում եմ ընտանիքի միջազգային օրվա առթիվ։ Երբ որ մենք ասում ենք ընտանիք, մենք մասնավորեցնում ենք, որ մեր համար սա արժեք է, սա ավանդույթ է, սա արժանապատվություն է, եւ ասելիքի բացակայությամբ պայմանավորված այսպես քննադատությունը ուղղորդել ընտանիքին, մեր համար դա բացարձակ անընդունելի է։ Կրկնում եմ, որ ընդ որում նաև այսօր հրապարակված սոցիոլոգիական հարցումներից մեկի տվյալներով ես իմ կլասը չեմ գցելու Գագիկ Ծառուկյանի այդ արտահայտությունը համարվել է նախորդ շաբաթ հնչած ամեն այսպես պոպուլյար արտահայտություն։ Մենք չենք մտնելու այս լեքսիկոնով քննարկումների դաշտ։ Եթե ես ասում եմ չենք մտնելու, դա չի նշանակում, որ մեր բառապաշարը կամ բառամթերքը չի բավականացնում, սակայն մեր քաղաքական անցած ճանապարհը, մեր դաստիարակությունը, մեր արժեհամակարգը մեզ դա թույլ չի տալիս, որովհետև մեզ համար բացարձակ անընդունելի է նախընտրական քարոզչությունը գռեհկաբանության տիրույթ տեղափոխելու նմանատիպ բոլոր դրսևորումները։ Սա թերևս այս մասով ամեն դեպքում եւս մեկ անգամ որպես անուղղելի լավատես պիտի կոչ անեմ բոլորին մնալ բարեկրթության շրջանակներում։ Եթե խախտվեն այդ սահմանները բարեկրթության, կրկնում եմ, պատասխանը լինելու է համարժեք։ Շնորհակալություն։